Այն, ինչ ինձ հատկապես դուր է գալիս նախագահ Քոչարյանի բնավորության մեջ որպես պետական քաղաքական գործիչ, իր Բղավում էր համար 17։ Իմիջիայլոց բարի բախտ։ Չի լսի, չի լսվի, ափսոս։ Հարսանիք է։ Հարսանիքից էին ասում։ Ֆիքսեցինք ժողովուրդ հարսանիքը։ Այն ինչ հավես էր։ Համար 17։ Բայց տեսեք ինչ կարևոր է, ընտանիք են կազմում ու մտածում են, որ իրենց ընտանիքը ապագային պետք է լավ ապրի, անվտանգ երկրում ապրի, դրա համար պետք է ընտրեն համար 17-ը։ Մարդիկ նաև դա չեն մոռանում, նույնիսկ իրենց կյանքի ամենակարևոր փուլում, սա պետք է արձանագրել։ Բայց վերադառնալով, հա, վերադառնալով թեմային, այն բնավորության գիծը, որ ինձ հատկապես դուր է գալիս եւ այդտեղ շատ սովորելու բան ունեմ նախագահ Քոչարյանից, իր շատ ռացիոնալ, շատ, ասենց հստակ մտածողությունն է, այսինքն նույնիսկ չափազանց ծանր պայմաններում չես տեսնի, որ ինքը էմոցիայի մեջ է ընկնում եւ չի կարողանում որոշում կայացնել։ Մեզանից յուրաքանչյուրը ամենածանր պայմաններում լինում է, չէ, որ հիասթափվում, նստում ես, ասում ես, դե լավ, հիմա բա հիմա ինչ անենք, բա հիմա ինչ կարող ենք անել։ Իրա պարագայում այդպես չի, իրա պարագայում այսօր լավ հարսանիքների բանն է, չէ, սեզոնն է, շատ հաճելի է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Իրանից այդ ռացիոնալ մտածողությունը, էմոցիաներին չտրվելու, էմոցիաների մեջ չխեղդվելու եւ ցանկացած ամենավատ իրավիճակում էլ նստել, հաշվարկել ինչ ունես ու հաջորդ քայլդ ինչ պետք է անես, որպեսզի ավելի լավ իրավիճակում հայտնվես։